2001-ից զմրան ազգությամբ ամերիկացի Jimmy Wales-ը և Larry Sanger-ը ստեղծեցին նախագիծ, որն այսօր ամենապահանջվածն ու ամենաօգտակարն է օնլայն հարթակում՝ Wikipedia։ Այստեղ հոդվածները ստեղծվում են ինքնակամ, ցանկացած թեմայով և հիմնականում անվճար, պահպանելով աղբյուրների իսկությունը։ Ներկայումս ցանցում կան 71,000 և ավել ակտիվ հոդվածագիրներ, ովքեր աշխարհի 287 լեզուներով միաժամանակ աշխատում են ավելի քան 33 միլիոն հոդվածների վրա։ 2014-ի հուլիսի տվյալներով Wikipedia-ն ամսական կտրվածքով արդեն ուներ ավելի քան 88 միլիոն այցելու։ 2007 թվականին Wikibar-ը պաշտոնապես ճանաչվեց որպես անգլերեն «Նոշ բար»։ Չինարեն, ֆրանսերեն, իտալերեն, ռուսերեն և այլ լեզուներով Wiki-ների կողքին 2003-ի հունվարին կատարվեց առաջին հայերեն խմբագրումը։ Հետո անցավ ևս 1 տարի և 2004-ի հուլիսի 2-ին գրվեց առաջին հայերեն հոդվածը՝ թեման Հայաստան։ Շատերն այցելում են այս կայքը գիտելիքներ ձեռք բերելու, մյուսներն էլ գիտելիքներով կիսվելու համար։ Հայերեն Wikipedia-ի զարգացմանը մեծապես աջակցում է Wikimedia Հայաստան գիտակրթական հասարակական կազմակերպությունը, որը հանրայիտ Wikipedia, Wikidaran, Wikigրքեր, Wikichamport և այլ Wiki նախագծեր գործարկող տարածքային Wikimedia կազմակերպությունն է։ Կարևորելով մեր երկրում ինտելեկտուալ ներուժի ճիշտ օգտագործումը և համապատասխանեցումը միջազգային չափանիշներին, Wikimedia Հայաստանի կողքին կանգնեց և ամուր գործընկեր դարձավ ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամը։ Վերջինս 2013-ին ստեղծեց Արթուր Ջանիբեկյանը։ Հիմնադրամի նպատակը մեկն էր՝ ստեղծել իր կողմից հովանավորվող կառույց, որի հիմնական գործառույթը կհանդիսանար Հայաստանում և արտերկրում հայկական մտավոր և մշակութային ժառանգության պահպանումը, տարածումը և դրա համաշխարհային մակարդակի ներկայանալի դարձնելը։ Ինտելեկտուալ ռենեսանսի առաջնային խնդիրներից մեկը դարձավ Wiki խմբագիրների համար գրասենյակի տրամադրումը, որից հետո անհրաժեշտ գույքով և տեխնիկայով ապահովելը։ Սրա հնարավորությունը Wiki խմբագիրները նախկինում չունեին։ 2014-ի մարտ ամսին սկիզբ դրվեց և մեծ ուշադրության արժանացավ «Մեկ հայ, մեկ հոդված» համահայկական արշավը, որի միջոցով և արդյունքում հայերեն Wikipedia-ի զարգացման գործընթացին միացան Հայաստանի քաղաքական և մշակույթի գործիչներ, ճանաչված գիտնականներ և լրագրողներ։ Նրանցից յուրաքանչյուրը ստեղծեց առնվազն մեկ հայերեն հոդված։ Արշավը լայն արձագանք ստացավ ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս։ Նախագծին անդրադարձան այնպիսի միջազգային հեղինակավոր լրատվամիջոցներ, ինչպիսիք են BBC-ն, Guardian-ը և այլն։ Արշավի շնորհիվ Wiki շարժումը համահայկական բնույթ ստացավ հայերեն Wikipedia-ի զարգացման գործում, ներգրավելով բազմաթիվ նոր խմբագիրների, արվեստի, գիտության և այլ բնագավառների մասնագետների։ Հայերեն Wikipedia-ն այլևս Երևանակենտրոն չէր։ Հայաստանի տարբեր մարզերում և Արցախում ստեղծվեցին տարբեր Wiki ակումբներ, որոնց միջոցով հայերեն Wikipedia-ի հարստացման գործին լծվեցին բազմաթիվ հայ պատաններ և երիտասարդներ։ Wiki ակումբների ձևավորման հիմնական նպատակը քաղաքներում և գյուղերում ակումբային ձևաչափով գործող ակտիվ Wiki համայնք և միջավայր ձևավորելն է, ուր ընդգրկված մասնակիցները կնպաստեն ազատ գիտելիքի և բովանդակության ստեղծմանն ու հանրայնացմանը։ Վիրտուալից իրական շփումների նաև ավելի գրագետ հոդվածներ պատրաստելու համար օգնության հասան Wiki ճամբարները։ Հայաստանի տարբեր մարզերում շաբաթներ շարունակ ճամբարի մասնակիցները ծանոթանում են Wikipedia-ում խմբագրելու գործիքներին, հանդիպումներ ունենում անվանի գիտնականների, գրողների, մշակութային գործիչների հետ։ 2014-ի ամառային և 2015-ի ձմեռային ակտիվ Wiki ճամբարները համախմբեցին ավելի քան 200 պատանի հոդվածագիրների և խմբագիրների։ Ճամբարի տարածքում և դրանից դուրս Wikipedia-ի մասին խոսում և քննարկում են անկախ սեռից, տարիքից և մարզային տեղանքից։ Wikimedia Հայաստան հասարակական կազմակերպության և ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամի համագործակցությունից հետո հայերեն Wikipedia-ի դինամիկ առաջընթացի մասին ոչ միայն խոսում են մարդիկ, այլև ցուցանիշները։ 2013-ից հետո Wikipedia-ի հայերեն տարբերակում հայերեն հոդվածների թիվը սկսեց կտրուկ աճել։ Այսօր արդեն կարող են կարդալ ավելի քան 170,000 հոդված հայերենով։ Այժմ հայերեն Wikipedia-ն և մյուս Wiki նախագծերը զարգացնելու համար ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամի աջակցությամբ Wiki խմբագիրները արդեն ունեն նոր, հիմնովին վերանորոգված, անհրաժեշտ տեխնիկայով ապահովված, կահավորված հարմարավետ գլխավոր գրասենյակ Երևանում։ Գրասենյակը ապահովված է կոնֆերանս սրահով, որտեղ Wiki խմբագիրները կարող են հավաքվել և քննարկել հայերեն Wikipedia և մյուս Wiki նախագծերի զարգացման նոր ուղիները։ Սա հանրային նախագիծ է, որի արդյունքը համատեղ ջանքերով ստեղծված հանրագիտարանն է՝ հայերեն Wikipedia։ Ոչ թե Հայաստանի մասին պատմել աշխարհին, այլ աշխարհի մասին պատմել հայերենով։